جهالي ده اساس هيك شيء سنه دو تشو سرو اكسي ما جهالي سكوت هما شي مي خارنا اسا تو ايش تي زنك جون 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 ليزناي جون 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 ليزنا ايش اسكوسو ليزنا استناي قام من الشلاف كلنا جون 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 اخبرس والله ما فاتك جون اخبرس جون جون اخبرس حالا اخبرس لا تسوی باسی چی جون زب بلوش چی حالا نای بام بام کچه Վլադիմ վերցնում եք, տանում եք մեր տեղը։ Ապեմ այդ խոստացի։ Մենու շնար կրայասի պատես չիսկե։ Հնգեր չկատես, բամ իրար ետենք լավ նայրու, լսում ես ջոն, մենք ամեն ինչի տակից իրար ետենք դուս եք, է աղպերս։ Ջոն Ալո, Սատիկ պապան եկել է։ Այ աղջի, այ բալա, որտեղ ես ախը դու։ Սատիկ, ասում եմ պապան եկել է։ Ոչ, դեռ չի եկել։ Չել զանգել։ Չէ, բալես, չի զանգել։ Երբ որ այդ մարդ ինձ պետք է լինում, չգիտես, խինք միշտ ամեն անգամ անհետանում է։ Դանա ջան, բալես, դու որտեղ ես։ Մարկետանն եմ, Սատիկ, մարկետանն եմ, ուստեղ ամեն ինչ տակնու վրա է ապրած, Սատիկ, չեմ հասկանում ինչա կատարվում ուստեղ։ Աղջիկս, դու ինչ իմանաս, որ այդեղ ինչ մարդիկ են եղել, ինչ ա եղել, դու արի տուն, պապայի տունը սպասիր։ Ավելի Սատիկ, լավ, ավելի ամեն անգամ սկսում ես, ամեն անգամ այս անիմաստ խոսում ես։ Հաջող, հա Սատիկ, հաջող։ Դանա, ի՞նչ ա կատարում ստեղ։ Ինչ որ տեսնում ես։ Իս դու ես արել։ Հայ իհարկե ես եմ արել, նստած էի, ոչ մի բան չունեի անելու, որոշեցի դիվանները պատերի տակ շպրտեմ։ Բայց դեպքում Այ որ մտածես կհասկանաս ինչի է տունը հիմա այս վիճակում, ու եթե ես չեմ արել, ապա ո՞վ է արել։ Մարկը ուրա։ Ստեղա Մարկը։ Մարկ։ Մարկ, գլինի չգորաս։ Ասում եմ չկա Մարկը, տարել են։ Ոնց տարել են։ Հենց այդպես։ Չես տեսնում ես ամեն ինչը, սա դրա հետևանքն է։ Մարդ պիտի ուղղակի անհասկացող լինի, որ այս կամբանը տեսնելուց հետո։ Էլի հարցեր տա։ Ախպերս, ես քեզ խոսք եմ տալիս, սաղին վառելու եմ, սաղին մորթելու եմ, ախպերս։ Հանգստացի,
Մենք ամեն ինչ սա չենք թողնի։ Վարդան, ասի հաստատ սենց չենք թողելու։ Մենք մի հատ կորժիկ ենք իրար հետ կիսում, մենք իրար հետ Ամերիկա ենք եկել, իրար հետ բիզնեսներ ենք դրել, հիմա իրար հետ պետք է վայելենք։ Մայ կարի քեզ տանեք տուն, մի քիչ կանգնեցնաս։ Գնացեք, ես ուզում եմ մնամ ստե։ Մայք, Վարդանը ճիշտ ասում, արի քեզ տուն տանենք, տենց ավելի լավ կլինի։ Չեմ գալիս, գնացեք դուք ասի։ Մենք միասին ենք գնալու։ Վարդան, ինձ մենակ թողեք։ Վստահ ես։ Վստահ եմ։ Մարկ, գնացեք։ Լավով է տարեն, չի համար են տարեն։ Որ իմ անաս խնդրում եմ ինձ էլ կասես, հա՞։ Ուսմ ես պապատ գնացել է հետևից։ Հա, գնացել է։ Սպասել է։ Ոնց որ պապայս ես, հա՞, զանգում։ Հա։ Շատ հնարամիտն ես։ Եթե պապաս իմ զանգերին չի պատասխանում, ուրեմն հաստատ իմացի քո զանգերինը չի պատասխանելու։ Օքեյ, իսկ Մարկին զանգել ես։ Վայ, ես ինչ ասում։ Չէ, չեմ զանգի, մտքովս չեր անցնում Մարկին զանգի։ Իհարկե զանգել եմ, հեռախոսը տաննա, դիվանի տակից եմ գտել։ Ես չանենք, չոր բան գիտեն սրամասին, լսպասին։ Հիմա ում ես զանգում։ Չանեն։ Չի վերցնում։ Սար ոնց որ բոլորը պայմանավորվել են, որ չպատասխանեն։ Ու ինձ էլ գժվացնեն։ Ու պապան է զանգում։ Պապ։ Ալյո։ Պապ, ուր եք, Մարկին գտել ես։ Ինչ է եղել, Աննա։ Պապ, խնդրում եմ, ասա, Մարկի հետ ամեն ինչ նորմալ է, քո հետ է Մարկը։ Մարկին տուն եմ տանում։ Ինչ ասում, մի հատ հարցրա Մարկը ոնց է։ Ասում են գալիս են։ Մի հատ հարցրա Մարկը ոնց է։ Պապ, Մարկը լավ է, իր հետ ամեն ինչ նորմալ է, խնդրում եմ, ասա, էլի պապ ջան։ Լավ է, նորմալ է, դու որտեղ ես։ Մարկի տանն եմ։ Լավ, հասնում ենք արդեն։ Լավ։ Մարկ, ընգանք ջանի դեպքիրով մորոց հարսնեմ, հոգեր չեմ մնասա։ Չէ, ես նորմալ եմ։ Ես ինչ թեմա էր, հովրով էր, թե ջանի ու Մայքի վրով էր։ Մայքի ու ջոնի, բայց թե մի հատ էլ մոտ պա մնացի մեջ։ Ինչ է եղել որ։ Նիկն էլ փախավ, հիմա ես չգիտեմ ինչ եմ անելու։ Ինչի համար։ Նիկի ասելով էդ բայցը, որ բոյի ժամանակ մահացավ, ու ինչի պատճառով ես Ամերիկա մնացի, իպր սաղը։ Անոները։ Նիկը պետք է մեզ հանդիպասներ, բայց ես դեպքից հետո դժվոր թե մենք ես մոտ ժամանակներս հանդիպենք։ Եթե դες թեմա կա, ես անպայման մանում գալու ու գտնեմ, ես հարցերը պետք է պարզեմ, ու եթե Նիկի ասածած ճիշտ ուս եկավ, համ Դանիելը, համ Մայքը, համ էլ Ջոնը ինձ խաբել են։ Լավ, այդ հլկը հասկանանք։ Իսկ այդ Վլադն էլ է փախը։ Չէ, Վլադը շատ լավ ապահով տեղ է, հետն է մի հատ տեղ է կա։ Ջոնի խփողը։ Հետ ոնց հեղա որ։ Ամեն ինչ նենց արագ ստացվեց, ես էլ չհասկացա ոնց հեղա։ Մի օր ես լինելու էր, ես որ քեզ խորհուրդ տամ, ավելի լավ է այդ Մայքից էլ հեռու մնաս, դրանք շատ վտանգավոր խաղեր են խաղում։ Դանայի չի։ Մարկ, ինչ ա եղել։ Ոչ մի բան, պապաց սպասում։ Բայց ես ուզում եմ քո մոտ մնամ, չեմ ուզում քեզ սենց մենակ թողնեմ։ Իմաց չունեմ։ Լավ է դեպքում, արի գիշեր։ Արի գիշեր։
Աննա, ինչի քնած ես? Ես խոսացի Թոփարիս հետ։ Ապրես։ Ասաց, որ վաղն է թաղումը։ Ես ոչինչ չկարողացա խոսալ։ Նույնիսկ չասեցի, որ չեմ կարող գնալ Երևան, որ երեխայի եմ սպասում, ես ոչ մի բան չկարողացա խոսալ, հասկանում ես։ Որ դու տանջում ես քեզ։ Ախր սիրտս կտոր-կտոր ալինում։ Ես ինձ ենքան մեղավոր եմ զգում, ենքան չես պատկերացնի։ Ոնց եմ ապրելու ես ես, ես մեղքի զգացումը ոնց։ Անջան, կյանքը շարունակվում է, որտեղ կա ծնունդ, այնտեղ էլ ցավոք սրտի կա նաև մահ, ու ոչ ոք չի կարող դրանից խուսափել։ Բայց սենց, ես այստեղ եմ իսկ վաղ իմ ծնուններին։ Լավ, Աննա, հանգստացի։ Չէ, ես երբեք ինձ չեմ ների, երբեք։ Ժամանակի հետ ամեն ինչ կանցնի, կհաշտվես։ Աննան էլ բան ես ասում, Աստված ինձ երեխա պարգևեց, իսկ ամեն ինչ խլեց ինձնից, ամեն ինչ։ Ես եկա Ամերիկա, որ երջանիկ լինեմ, բայց հիմա հիասթափության մեջ եմ։ Ամեն ինչ կորցրեցի ես, ամեն ինչ։ Իմ սերը, իմ մամային ու պապային, ամեն ինչ։ Անջան, ես պիտի գնամ Երևան, ոնց եմ ստեղ ապրելու, ոնց։ Դու դեռ Երևան գնալու մասին ես խոսում։ Հենց որ բժիշկը ասեց, որ ես կարող եմ գնալ, ես գնալու եմ։ Երևան գնալն արդեն անիմաստ է։ Անիմաստ չի, այնտեղ իմ տունն է, իմ… Ան, հասկանում եմ, այնտեղ քո տունն է, բան չունեմ ասելու, դու այստեղ էլ տուն կունենաս, ես էլ ա քո տունը։ Ան, խնդրում եմ, եթե այն ժամանակ ես Երևան գնալու մասին բան չէի ասում, հիմա արդեն ինքս թույլ չեմ տա։ Դու պատկերացնում ես այդ Երևանի պայմաններում միայնակ ո՞նց ես մեծացնելու երեխուն։ Ես չեմ մտածում դրա մասին։ Իսկ դու պարտավոր ես մտածել, որովհետև այստեղ մենք քո կողքին ենք, կարող ենք քեզ օգնել, դու այնտեղ չես կարող։ Ես չեմ մտածում դրա մասին, ես չեմ կարող հիմա դրա մասին մտածել։ Հասան։ Ինչ, պապ։ Ես մտքերով ստեղ չես։ Պապ, ինչ պիտի անի կինը, որպեսզի տղամարդու սիրտը գրավի, որ այդ տղամարդը սկսի իրան սիրել։ Դանակարանք վաղ խոսանք ես թեմայով։ Պապ, չի լինի հիմա խոսանք դրա մասին։ Հավատալ լավ չեմ, թողնա վաղը։ Լավ, ես գնացի։ Հայ, ինչ է կարում, Վլադի համար ուշադիր էլեք, մեկ էլ հոտղեքից մարդ ուղարկի, թոյդ նիկին ճարել։ Մետ զբաղվեք, գիտես ինչ հարցով, այդ բայեցի արջը, մետ այդ արջով է զբաղվել, դա, դա, դա։ Ասալը մարկտենամ ինչ հայղել, այս իչ պատմությունների մեջ ես ընգել։ Հիմա իմ հերտա կեզի հարցեր տալու։ Հեսօր նիկի ինձի միատ նենց բան ասեց, ոնց գծում բրնում եմ, որ հետի ճիշտ է լավ, հաստատ քո մատնել է խառը լինելու։ Ինչ ես խոսում, ոնց գծում բռնում եմ, էդի կարա իրականություն լինի։ Մարկ, մի հատ ինքդ մտածի, եթե արջը սաղը, քեզ խենք արանավորում, ինչ հիմքերի վրա կարան քեզ բռնեն ու տանեն բանդը, հը՞։ Պարջի,
Դու չես այդ Մայքի ու Ջոնի կեղտոտ գործերը սաղանում։ Լսին, եթե դու նույն բանը Մայքին ու Ջոնին ասես, իրենք կծի ծաղան ուղակի։ Ցավոք սրտի Ջոնին էլ չեմ կարա այդ հարցը տամ։ Մայքին էլ այդ հարցը տալու համար ստիպված եմ մի քիչ սպասեմ։ Ինչ ա եղել։ Գրակել են։ Եթե Մայքն ու Ջոնը այսօր չգային, ես արդեն տենալու եի։ Նիկետ ինձ խոստացել էր։ Շատ է հնարավոր չէ։ Լավ էլ հնարավոր է։ Քո համար դժվարություն չի արջի մահը սարքելը։ Ես հասկանում եմ, դու միշտ իրենց այդ կեղտոտ գործեր սարքել ես, ու դա բարդություն չէր կարա լիներ քո համար։ Մարկ, ես քեզ չեմ ների։ Ոչ ոքի չեմ ների։ Ես ամեն ինչ ինչի մեջով որ ես անցա, Անի հետ բաժանումը, հորս մահը, մարդիկ, որ դժողքներին նկարագրում, ես կոնկրետ այդ դժողքի մեջ ես ամիսների ընթացքում անցել եմ։ Ուրեմն դու ինձ ես ասում, ես սաղ ընթացքում քո հետ եմ եղել։ Սաղ ընթացքում գլխիս ես սարքել, ասա, շարունակի միտքդ։ Մարկ, եթե դու ինձ չես վստահում, այդ արդեն հասկանալի է։ Ուղղակի ես հույս ունեի, որ մենք կարող անկերներ դառնանք։ Կերներ։ Իսկ ընկեր ընկերոջից նշանացին թաքցնում, հա՞։ Ես Անին չեմ թաքցնում։ Ես չգիտեմ Անին ուրա։ Հիմա էլ կասես, հա՞, որ Անին Երևանում է, Ամերիկայում չի։ Դու այդ ամեն ինչից տեղյակ չես։ Մարկ, ես Անին ճանապարհել եմ Երևան։ Լսի, Դանի, Անին Ամերիկայում է, ու երբեք էլ Երևան չի գնացել։ Դու ինձ ասել ես, որ տանեմ մոթանավականին, ես իրան տարել եմ մոթանավականին։ Լսի, Դանի, ես մենակ մի բան չեմ հասկանում, թե դու քեզ ես ամեն ինչ անում, ինչի համար։ Ես ինչի չես հասկանում, որտեվ քեզ մեկ ինչ-որ ապուշություն է ասել, ու դու հիմա եկել ես ինձ ես մեղադրում։ Այդ ապուշություն չի, Դանի, ես ոնց գցում բռնում եմ, ոնց վերլուծում եմ, պետք է լինի ճիշտ։ Ենթադրենք։ Չի, ենթադրենք, կոնկրետ ասում եմ, Անին Ամերիկայում է, ու իրա բարեկամներն էլ գիտեն, որ մենք իրար հետ ենք ապրում։ Ես վաղը իրարիս հետևից կգամ, ոնց հասկանում եմ, մենք իրար լեզու չենք կարող գտնել։ Բարև, Վլադ, ո՞նց ես, չնայած տենում եմ, որ լավ ես։ Վարդան, արիկելի դու ինձ ես տես պանի, համ դու ինձ ես կպրծենս համել ես քեզնից։ Սպանելու այդ քո մասնագիտությունն է, իմ ձերքերը արունով չի եղել ու չի էլ լինի։ Հետ դու ես մաքուր։ Դու ես մաքուր մնացել։ Հա, մաքուր եմ մնացել։ Իմ ականջներին մեռնող մարդկանց ընտանիքների լացի ձենը չի լսում, ոչ էլ մայրերի անեծքը։ Իմ հետ հարց ունես, ինչ ես անմեղ մարդկանց սպանում։ Ես անմեղ մարդկանց չեմ սպանը, ես ուղղակի քեզի մեսեջ եմ ուղարկել, քո վրա խաբար չկա։ Ի՞նչ մեսեջ։ Բանուն ես ասելու, արի հանդիպենք, իրար հետ խոսանք, հասկանանք։ Բաներ կա, խոսալով չի լուծվում, հեղա։ Սաղ աշխարհն է իր հարցերը խոսալով լուծում։ Նա ինչ եմ ասում, ես կարամ ամեն ինչ կուլ տամ, համբեր եմ, բայց ամեն ինչ իր սահման ունի, ուզածդ ինչ ա։ Ու շատ դամ գիտես։ Եթե իմանայի չէի հարցում իմ։ Այ աղբե, ես մենակ իմ պայն եմ զում, ուրիշ ոչ մի բան։ Լսի, քո պայն ես ա, մարդասպան, հղի կնոջը նեղացնող։ Ինչ հղի կնի, ես ինչ ես խոսում։ Երբ որ գնում ես, կողքերդ լավն է։ Չէ, հասկացա, դու բան գիտես, ասա։ Ես քո անձնական կյանքով չեմ զբաղվում։
Մայք։ Տոնի։ Չգիտեմ էլ ինչ ասեմ։ Սկուզ։ Ես աղպել ես դուրը գբացի, դու կտեմյաս, որ ես աղ սուտա։ Այկ ինչ կարեմ քո համարանում։ Ոչ մի բան տանի։ Մայք, ուզում ես տանեմ տուն քեզ։ Չէ, էլ տուն գնալ չկա դա, ես պիտի աղբուրս տերն էլ աշխատեմ։ Գիտես ինչ, ես պիտի Սառային տենեմ, ես ու աղբերս իր այդ կիսատ գործեր ունենք։ Սառան ինչ կապ ունի։ Սառան էլ կապ ունի, Նիկն էլ կապ ունի, Բլադն էլ կապ ունի, Սաղ կապ ունեն։ Չեմ կարում հիշեմ, Չոնը դրան բռնել էր, ուր տարավ։ Չէ, չեմ հիշում։ Սարան, որ դա։ Չմիցեմ։ Ավտոպո այս տամ ասում ա, որ դա է։ Չկի գոր, որ այս թկած ունեմ Սաղի վրա։ Մարկ, մի հատ մտի Skype։ Հիմա։ Մարկ։ Հարամ ասա, ինչ կա։ Մարկ, ես այսօր ամբողջ օրը Անիս տունն եմ եղել։ Ինչ նորություն ունես։ Մարկ, Անին Ամերիկայում է, հաստատ բան եմ ասում։ Այդ ես արդեն գիտեմ։ Ավել ճիշտ համոզված եմ, բայց ինձ հաստատ փաստեր են պետք։ Զանգել էր Անին։ Զանգել էր։ Հա, որոնքոր հետ էր խոսում, ես ընդեղի։ Անին լացում էր, ինչ-որ չէր կարում խոսար, հետո էլ ասեց, որ չի կարա ինքնաթիռ նստի, բժիշկները ինչ-որ չեն թողել, հետո անջատեց հեռախոսը։ Այսինքն բժիշկները չեն թողում ինքնաթիռ նստի, ինչ է եղել։ Չգիտեմ, ապեր, չգիտեմ։ Պապարին հարցրիր, խի չի կարա։ Որողբերը հարցրեց, բայց Անին լացես չկարացավ պատասխաններ ու անջատեց։ Արան, դու էլ քեզ մի բան ենք ասում, չես կարում նորմալ մի բան ճշտես։ Ալեքս նուրա։ Մարկ, ինչ տարբերություն, եթե բան չի ասել, չի խոսել։ Արան, ես բան չեմ հասկանում։ Անին Ամերիկայում ոչ ոքի չունի, ու մոտամնում ինչ անում։ Ինչո՞ւ էլ հասկանում, թե խի բժիշկները չեն թողում ինքնաթիռ նստի։ Չգիտեմ, Մարկ, ուրեմն ինչ ա եղել, որ չի կարում խոսա։ Շատ տարօրինակ այս ամեն ինչը։ Լավ, արամ, հետո կխոսենք։ Լավ, ուն։ Լավ, Մարկ։ Դեռ սուրս հիմա ինչ ես անում է։ Հա, Մարկ, ուրս պետք է հանդիպենք։ Մարկ, ես հիմա շատ զբաղված եմ, չեմ կարա իմ արդ։ Ես էլ է շատ կարևոր,
Ու ավելի կարևոր քան քո այդ գործերը։ Օքեյ, լավ, մի ժամից։ Ուրեմն մի ժամից։ Ես տուն կգամ, լավ։ Անհամբեր կսպասեմ։ Հանգստացի, դու իմ պատճառով պրոբլեմներ կունենաս, որ իմանային ձոգնել ես։ Չէ, չեմ ունենա, հանգստացի։ Ուրեմ ջանի մարդիր։ Շատ բանա, փոխվե ուղակի տեղեր չես։ Հելանք։ Մի րոպե։ Ինչ երեխո մասին ա խոսքը։ Խոսքդ կիսատ ես թողու։ Ես իմ խոսքը վերջացրել եմ։ Միամիտ չես կհասկանաս։